Մի շարք հասարակական կազմակերպություններ հայտարարություն են տարածել դատապարտելով վերջին ամիսներին աննախադեպ ծավալների հասած բռնություններն ու խոշտանգումները ոստիկանությունում եւ իրավապահ այլ մարմիններում։ Թեմայի շրջանակում զրուցելու ենք Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։ Ի դեպ, Հելսինկյան ասոցիացիան նույնպես միացել է այս հայտարարությանը։ Տիկին Կարապետյանց, մի շարք իրավապաշտպան հասարակական կազմակերպություններ հանդես են եկել հայտարարությամբ, կոչ անելով ցանկացած այսպես գործի հետ կապված ապահովել թափանցիկություն, իշխանություններին մեղադրում են ընդհանրապես իրավապահ համակարգում բարեփոխումներ չկատարելու մեջ, թեև հնչել էին բազմաթիվ այսպես խոստումներ։ Ինչ ակնկալիքներ կան այս փուլում, կոչը որքանով տեղ կհասնի իշխանություններին, Տիկին Կարապետյանց։ Այսպիսի դիրքորոշում մենք պիտի ունենայինք շատ վաղուց, այս դիրքորոշումը պետք է հայտնվել ի սկզբանե եւ լինեին հետեւողական բոլոր կազմակերպությունները, բոլոր իրավապաշտպանները, քաղաքասարակության բոլոր ներկայացուցիչները, որպեսզի մենք ունենանք արդյունք։ Սա ուղղակի, այսպես ասած, ինչ որ իմաստով թողնելին գործընկերները, բայց սա ինչ որ իմաստով հետ մահու, այսպես արձագանք, հա։ Սա իհարկե շատ կարեւոր է, որ համակցության մեջ բոլորը միասին արձագանքում են եւ շատ-շատերի դիրքորոշումը գոնե դաշտում, այսպես ասած, խաղացողների մեծամասնության դիրքորոշումը միասնական է եւ շատ ավելի արդեն անձնավորված է եւ առանձին գործերի հետ կապված, բազմաթիվ գործերի ներվածների հետ կապված եւ նաեւ պատասխանատուների հետ կապված, դա շատ կարեւոր է, բայց ինչ որ իմաստով սա հետ մահու է, երկար ժամանակ իմ գործընկերներից մի մասը շարունակում էին պնդել, որ process-ները դեռ ընթանում են, դեռ սա, դեռ հնարավոր է ինչ-որ բան անել, հիմա արդեն մենք հաստատ արձանագրում ենք post-factum իրավիճակ։ Ըստ էության արձանագրում ենք, որ ոստիկանական համակարգում այդպես էլ բարեփոխումներ տեղի չունեցան։ Տիկին Կարապետյանց, ի վերջո անընդհատ թմբկահարվում է ընդհանրապես բարեփոխումներ իրավապահ համակարգում, դատական համակարգում, իշխանությունը անընդհատ նշում է կոռուպցիայի դեմ արդյունավետ պայքար տանելու մասին։ Ըստ էության ունեցանք փորձ մի փոքր հատվածը, խոսքը բարեկային ծառայության մասին է, փոփոխության մասին, դրա մեջ շատ մեծ գումարներ դրվեց, դրա մեջ շատ մեծ ջանք ներդրվեց, բայց քանի որ դա ընդամենը մի փոքրիկ վաստակցիկ մասներ, իսկ մեծ մասը, հիմնական մասը, այդպես էլ որևէ գնահատականի չարժանացավ, որևէ իրավական process-ներ չսկսեցին, զդման process չսկսվեց, հետևաբար անխուսափելի էր ուղղակի իրավիճակը, երբ մեծ մասը, չբարեփոխված մեծ մասը կլանելու էր կամ վարկաբեկելու էր այդ փոքր փոփոխված նույն ժամանակ նաև արդյունավետ աշխատող, որովհետև մենք տեսնում ենք, թե ինչպես են իրանք օրինակ նույն թմրամիջոցների դեմ պայքարում, ինչքան արդյունավետ են աշխատում, հա, ասել որ առհասարակ ոչինչ չի անում բարեկային ծառայությունը, դա ազնիվ չի, բայց այն ծավալը, այն գնահատականը կամ այն սպասումները, որը փոքր փոփոխությունով սպասում իր ամբողջ համակարգի փոփոխություն, դա անիրատեսական է եւ անդրամաբանական է դիսի բան սպասել։ Տիկին Կարապետյանց, ընդհանրապես ինչպիսի ոստիկանություն հիմա պիտի ունենային, եթե այն բոլոր խոստումները, որ 2018-ին հնչեցին, իրականություն դառնային։ Կունենայինք ոստիկանություն, որը որ չի զբաղվում օրինակ թմրամիջոցների վաճառքով, ոստիկաններ, որոնք չեն զբաղվում թմրամիջոցների վաճառքով։ Պիտի ունենայինք ոստիկաններ, որոնք փողոցում թեկուս սթափությունը կորցրած համաչափությունը կորցրած քաղաքացուն բերմանկը ենթարկեն ոչ թե մի հարվածով կապալեն գետին։ Ունենք ոստիկանություն, որը գիտի, թե ինչպես է պետք ուժ գործադրել, որտեղ ամեն դեպքում ոստիկանությունը ինքը ուժային կառույց է, ինքը իրավունք ունի ուժ գործադրելու, բայց համաչափության, կիրառելիության տեսակետից, ողջ համատության տեսակետից դա շատ դեպքերում մենք խնդիր ենք ունենում։ Հետևաբար մենք այս պահին ցավալիորեն 5 տարի անց 18 թվականից հետո մենք այլևս բաց ենք թողել մեծ իմաստով այդ զտում իրականացնելու, այս պահին գոնե սկզբնական, այսպես սաղմնային վիճակում նոր տիպի, նոր բովանդակություն դրամբոցումով ոստիկանություն ունենալու։ Սա հավանաբար պետք է իշխանություններին իշխանությունը պահելու համար, այսպես ասած,
ինչ որ իրավիճակում, երբ կան այն քայլեր, որոնք այդ քայլերը ընդունելի չեն լինի հասարակության կողմից, նախապես այսպես վախը բռնելու process-ը ընթանում եւ հետագայում են նաեւ այս բիրտ ուժը կիրառելու իմաստով, որտիք հաստատ որպես օգտագործվելու է, վստահ եմ դրան։ Այլապես, եթե իշխանությունը համարեն, որ ինքը այս տիպի ոստիկանության կարիք չունի, ինքը չէր պահի, որովհետեւ եթե քեզ մի բան պետք չի, կլինի աշխատանքի վայրում, կլինի տանը, կլինի չեմ, քեզ համար միջավայրում, կլինի պետությանը, դու այդ գործիկը, այդ աշխատակցին կամ այդ տրամը չես պահում քո մոտ։ Դա քեզ համարում ես անպիտան, անընդունելի, մերժելի եւ հետեւաբար ասես բանը հեռացնում ես, հա, քո կյանքից, քո միջավայրից։ Այդ երբ դու պահում ես այդ համակարգը նույն տրամբանության մեջ, ավելին չես դատապարտում այդ բռնությունները, նշանակում է դու դրա կարիք ունես ու ինչ որ բանի օգտագործում ես, որ շատ ավելի մեծ ծավալով, քան այս պահին մենք ունենք։ Տիկին Պակարապետյան, ուզում եք ասել, որ ոստիկանական այսպիսի այսպես գործելակերպը հենց իշխանությունների, այսպես ասած, սրտով է։ Միանշանակ։ Համենայն դեպս իրանց լուրջ համաձայնությամբ հասա տեղի ունենում, որովհետև վարչապետը չի կարող չիմանալ կամ ազգային ժողովի падգամավորները կամ մնացած իշխանության ներկայացուցիչները չեն կարող չիմանալ այդ միջադեպերի մասին։ Նրանցից եւ ոչ մեկը որևէ անգամ չի արձագանքել համաչափը ողջամիտ չի արձագանքել այդ բռնություններին։ Ավելին, առանձին դեպքերում եղել են նախկին ակտիվիստներ, նախկին քաղաքասարակության ներկայացուցիչներ, մարդու իրավունքներով տենց հիվանդացած ու պայքարող մարդկանց մասին, ովքեր որ շնորհակալություն են հայտնել ոստիկանությանը բռնություն անհամաչափ գործողությունների հետ կապված։ Սա հուշում է, որ այդպիսի գործողությունները ընդունելի են, ցանկալի են եւ անհրաժեշտության դեպքում նաեւ կիրառելի կլինեն իրենց իշխանությունը պահելու համար։ Այսինքն իրենց խնդիրը ոչ թե ասած սխալ բովանդակություն ունեցող ոստիկանություն ունենալու մեջ է, իրենց խնդիրը նրա մեջ էր, որ կային մարդիկ, ովքեր հրաման էին տալի անհամաչափ ուժ կիրառելու քաղաքացիներին կապան բռնություն գործադրելու հետ կապված, այդ մարդիկ իրանք են։ Հիմա երբ իրանք են իշխանություն, իրանք համար որևէ խնդիր չկա, հա, իրանք այդ նույն բացարձակ նույն գործողությունները համարում են ընդունելի, այսպես մատաղի նման ընդունելի։ Տիկին Կարապետյան, ծայ երբ ոստիկանապետը նշանակվում էր, իրավապաշտպանները, տարբեր իրավապաշտպաններ իրենց մտահոգությունը հայտնեցին, ահազանգեցին, բայց փաստորեն իշխանությունը իր որոշումներում կամ վարչապետը իր որոշումներում մնաց այսպես անդրդվելի։ Հիմա այսպիսի հայտարարություններով ինչ է քասնել ուզում հասկանալ եւ գործնականում ինչ քայլեր պիտի ձեռնարկեն իրավապաշտպանները, ընդհանրապես քաղաքասարակության ներկայացուցիչները։ Սա նախ եւ առաջ փաստի արձանագրումն է, որ կա միանշանակ մոտեցում այս հարց, այլևս հիմա ճիշտ է ոստիկանություն, բայց կա միանշանակ մոտեցում, որ անթույլատրելի է, թե նշանակումը Վահե Ղազարյանի, թե այն գործողությունները, որոնք հիմա տեղի են ունենում։ Ինչ պիտի անենք, մենք պիտի շարունակենք նաեւ առաջինը տեղեկացնել հասարակությանը, որ սա անթունելի չի, որտեղ հասարակության մեծ գալի մասը իրենք չունեն ոչ ժամանակ, ոչ ռեսուրս, ոչ հնարավորություն անձնապես յուրաքանչյուրը ստուգել, քննարկել այս հարցերը, հասկանալ, որտեղ են ճիշտ իշխանությունները, որտեղ սխալ։ Հետևաբար տեղեկացված լինելու այսպես հասարակության իրավունքը կամ գուցե պարտականությունը, եթե ուզում եք, կազմակերպում է քաղաքասարակությունը իր որոշումը նաև այս հայտարարության տեսքով տարածելու։ Հաջորդի փայլերը մի քիչ ժամանակ ասել ինչ պիտի լինի։ Շատ ավելի հեշտ կլիներ նորից վերադառնալ այն առաջի ասացին, եթե մենք բոլորս մի մարդու նման պնդենք, որ մեզ համար անընդունելի է կիսատ-պրած ձևական գեղեցիկ փաթեթավորված, բայց ստիցիան որևէ փոփոխություն չբերող Վահե Ղազարյաններ իշխանության բերող այսպես մարդկանց հարցում լինենք հետևողական սկզբունքային միասնական, այդ ժամանակ մենք կունենանք product։ Հիմա այս իշխանությունների օրինակ հնարավոր չի պատկերացնել փոփոխություն շատ բարձ տրամբանությամբ։ Իրանք ալևս հայտնվել են մի իրավիճակում, իրենց իսկ մեղքով հայտնվել են մի իրավիճակում, որտեղ իրանք պետք է ոստիկանություն, իրանք պետք է Վահե Ղազարյան, որը վաղը առանց այդ քարտելու կարա հրաման տա մեծ ծավալի մարդկանց բռնության ենթարկելով լրացնել, փակել, դեր գործընթացներ սկսել, իրանք պետք են քարամյաններ, որոնք կարող են գալ, օրինակ, հա, ինչ որ մեկի կաբինետում քաշքշել, ծեծել, վիրավորել հայերը, իրանք պետք են դատախազներ, որոնք իշխանավորի
մարդու վրա թելու վերաբերյալ քրական գործեր հարցի, բայց փոխարենը իր տեսակետը հայտնող երիտասարդի վերաբերյալ քրական գործեր արշատ արագ կհարուցեն։ Մի խոսքով ամբողջությամբ այսպես բոլոր պաշտոնները, բոլոր նիշաներով, յուրայիններով զբաղեցրել են իրենց այսպես պորտֆոլիո ստեղծել են տարբեր պաշտոնյաների ու կարգավորումների միջոցով։ Հիմա իրանք միակ նպատակը պաշտպանվելն է, մեր իրանք իշխանությունը պահելը, միշտ է Հայաստանի, հանուն Հայաստանի Հանրապետության գործողությունները։ Ինչ պիտի անեն, բոլորի տեղը պատասխանել չեմ կարող, ես ինքս եմ պատկերացնում, որ անհրաժեշտության դեպքում բոլոր օրենքով չարգելված մեթոդները ընդունելի են, կիրառել են, որովհետև մենք սա միայն մի դեպք չի, երկու դեպք չի, երեք դեպք չի, կամ մի հարցի շուրջ մեր տարաձայնություն չստա, իսկապես ներսից պետականության լրջագույն վտանգներ են սպառնում, եւ դրսից դե բոլորը հասկանում են, բայց սա ներսից մեծ լուրջ վտանգներ է սպառնում, որտեղ այս ճանապարհով մենք գնում ենք ժողովրդավարությունից հրաժարվելու, այսպես դեպի գործընթացը, իսկ ամբողջ աջակցությունը քաղաքակիրթ աշխարհի հիմնվում աներա վրա, որ Հայաստանը դեպի ժողովրդավարություն գնացող երկիր է, ճիշտ է, դժվարություններով, խնդիրներով, խոչընդոտներով, բայց ամեն դեպքում դեպի ժողովրդավարություն գնացող երկիր է։ Ու եթե լինի իշխանություն, որը լուրջ կասկածի տակ իր գործողություններով, իր գանգորդությամբ լուրջ կասկածների տակ գտնի մեր դեպի ժողովրդավարություն գնալն էլ, հասարակությունն էլ, հասարակության ներկայացուցիչներն էլ լռեն դրա մասին ու համակերպեն այդ մտքին, կնշանակի, որ Հայաստանը այլևս շանս չի ունենալու պաշտպանված լինելու, աջակցություն ստանալու, սատարում ստանալու բազմաթիվ հարցերում, ներսի փոփոխություններից սկսած արտաքին անվտանգությունից վերջացած։ Շնորհակալ եմ Տիկին Կարապետյանց։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Հայաստանի Հելսինկիան ասոցիացիա հասարակական կազմակերպության ղեկավար իրավապաշտպան Նինա Կարապետյանցի հետ։